նկարատև պայքարի ընթացքում գիտակցում եք, որ պայքարելը դժվար է, երկար է, բայց ամեն օր այստեղ եք, մեզ հետ, քանի որ հասկանում եք, որ եթե ոչ հիմա, ապա երբ պետք է պայքարենք, քանի որ գիտակցում եք, որ եթե ոչ հիմա, ապա երբ մենք պետք է հանուն հայրենիքի բոլորս միասնական ոտքի կանգնենք։ Սիրելի ժողովուրդ, մեր պայքարն արդար է, այս պայքարը բազմաթիվ անգամներ ասել են, կուսակցական չէ, քաղաքական չէ, սա հանուն հայրենիքի պայքար է։ Եվ եթե դուք հազարավորներդ ամեն օր այստեղ գալիս եք, մեզ հետ կանգնած պայքարում եք, ուրեմն մենք եւ ձեզ, դուք մեզ հետ միասին գիտակցում ենք, որ խնդիրը իսկապես օրհասական է, բայց պարզվում է, որ մեզ հետ զուգահեռ մեր երկրում կան մարդիկ, ովքեր հանրահավաքի չակերտավոր բազմամարդությունը այս իրավիճակում համարում են իրենց հաղթանակը։ Բոլորս էլ գիտենք այդ բազմամարդությունն ապահովելու համար ինչպիսի լծակներ են կիրառվել, բայց պատկերացնում եք, իրենք փորձում են այս իրավիճակը ներկայացնել որպես հաղթանակ, մինչդեռ չեն պատկերացնում, որ մեր երկրում մեկ հաղթանակի ակնկալիք կար, որ մեր երկրում մեկ հաղթանակի ծարավ կար, եւ այդ հաղթանակը Արցախի հաղթանակն էր։ Սիրելի ժողովուրդ, մենք բոլորս քաջ գիտակցում ենք, որ պայքարը երկար է լինելու, որ այս իշխանությունները ամեն ինչ անելու են, փորձելու են ամեն կերպով սադրանքների ձեզ ուղել եւ մեզ բոլորիս, բայց մենք բոլորս պետք է ունենանք բավարար խոհեմություն եւ իմաստություն, որպեսզի չտրվենք այդ սադրանքներին։